Բարև ձեզ Ֆակտոր TV-ի հյուրը ազգային ժողովի պատգամավոր քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության փոխնախագահ Վահագն Ալեքսանյանն է, ողջույն Ալեքսանյան, երկրորդ նախագահ այսօր ոչ միայն ծանր քննադատում էր վարչապետ Նիկոլ Փաշինյանին օգոստոսի 8-ի համաձայնագիր է ստորագրելու մեջ ասելով, որ ասպես նոյեմբերի 9-ի հայտարարությունը երազանք էր սրա համեմատ, քանի որ կար Արցախ, բայց նաև ծաղրանքի տարեր կային, ասենք դեկոր էր կոչում վարչապետին, ով ոչինչ չստացավ եւ նկարվելու դիմաց Միացյալ Նահանգներում Միացյալ Նահանգները տվեց Հայաստանի ամենագրավիչ կտորը եւ ԱՄՆ-ն է վերահսկելու այդ միջանցքը, նրան որևէ կերպ իշխանության արգումենտները չեն համոզում, որ դա միջանցք չի եւ Հայաստանը այնտեղ դեր չի էլ ունենա, ինչպես է արձագանքում։ Դե նախ շատ ողջունելի է, որ Ռոբերտ Քոչարյանն այնուամենայնիվ ասուլիսը հրավիրեց Կիրիենկոյի հետ իր մամուլով տված առնվազն այդ հանդիպումից ոչ շատ ուշ, այսինքն կարելի է համարել, որ նրա խոսքը բան չի, էլի ժամանակավրեպ չի, որպես այդպեսին, որ պաշտոնական հանդիպում չի։ Դե դա հարցի երկրորդ կողմն է, այնուամենայնիվ շատ ողջունելի է, այսինքն կարելի է սա անցալել որպես թարմ խոսակցություն Ռոբերտ Քոչարյանի կողմից ու տենց այդ հնացված բանով դրան չդիտարկել, ինչևէ ձեր այս պնդումը որն է, այս նկարագրությունը առհասարակ արդեն իր մեջ այնքան բան է պարունակում, նախ դեկոր լինելու մասին խոսում է մի մարդ, ով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնով մինչև հոկտեմբերի 27-99-ի հենց դեկոր է եղել, ու ինքը իր բերանով է խոստովանել, որ ինքը դեկոր է։ Ոնց ասել է, ես տենց ինչ լիազորություններ ունեմ, ես ընդամենը անկախ արբիտր եմ, կա կառավարություն, կա պարլամենտ, ու ես տենց անկախ արբիտր եմ, ես ինչ լիազորություն ունեմ, որ այդ 99-ի հոկտեմբերի 27-ից հետո էր, որ սա պիտի դառնար ինքն իրան հորջորջեր երկրի միակ տղամարդը։ Հասկանում եք, այս մարդը ինքը դեկոր է, ախր բան շատ հեռու գնալ պետք չէ, էլի պետք է ուղղակի հիշել են գլուխը կախ են Սվիկրով են նկարը, տեսահոլովակը, որտեղ ասում է ալբանացի եմ, հայ չեմ, բան տենց Լևոն Տեր-Պետրոսյանի, դե դա դեկորը, որ ասում ենք դեկոր, բույս կամ ինչ-որ նմանատիպ մի բան, այդ տեսքը ունի, բայց մարդը ինչ-որ մեկին ինչ-որ բան է անում։ Տողատակն այն է, որ բանի տեղ չեն դրել։ Պես ասենք, ինչ որոշել են Փաշինյանը ստորագրել։ Դե դա արդեն տխմարաբանություն է, հասկանում եք, զուտ են մենակ նրանով, որ նույն ասուլիսի ժամանակ ասում են նոյեմբերի 9 երազանքի փաստաթուղթեր, բա այ սրիկաներ, բա որ երազանքի փաստաթուղթեր խեյք ասում կապիտուլյացիա է։ Խեյք նոյեմբերի 9-ը ասում կապիտուլյացիա, եթե երազանքի փաստաթուղթեր։ Է հիմա էլ նույն կերպ էլ սրա մասին են խոսում։ Այդ ձեր խոսքի արժանահավատությունը բայլուր մնաց։ Հասկանում եք, կարա լինի, որ ինչ-որ մի փաստաթուղթ, ինչ-որ մի պայի համար էս խայտարակ վատ, անասելի վատ, չգիտեմ ինչ, հետո ինչ-որ պայ ասես լավ, դե սա ամեն դեպքում չարյաց փոքրագույնն էր։ Բայց ինչ-որ մի բան անվանես կապիտուլյացիա, հետո անվանես երազանքի փաստաթուղթ, բա այդ ոնց է տենց աշխատում այդ համակարգը։ Օգոստոսի 8-ը Հայաստանի Հանրապետության, Ադրբեջանի եւ Ադրբեջանի Հանրապետության համար խաղաղություն բերող փաստաթուղթեր եւ խաղաղություն բերող օր էր, խաղաղության հաստատման օր էր։ Ու այն բոլոր հեքիաթներն ու լոլոները, որ պատմում են այնտեղ, այդ արդեն չգիտեմ էլի։ Իսկ այդ ծաղրանքի տողատակերը դրան մի բան էլ ավելացնեմ, որ ասում է դե Փաշինյանը ով ինչ ուզում տալիս է, լավ է, աղջիկ չէ, թե չէ մեր ազգին կխայտարակեր կամ պամպերսներով գնացել են Սպիտակ տուն, այս խոսույթի մասին ինչ կասեք։ Դե նախ պամպերսների մասին Ռոբերտ Քոչարյանը երբ որ կատակում է, դա ինձ թվում է բոլորի մոտ իսպանական ամոթ է առաջացնում։ Անկեղծ ուղղակի, չգիտեմ, խորտ կտամ այդ թեմայով առհասարակ կատակներ չանի, որտեվ իր շուրթերից դա, ինձ թվում է իր նստած թիմակիցները այնտեղ որ կային, ուղղակի իսպանական ամոթ էին ապրում, երբ ինքը այդ թեմայով որոշակի կատակ անում, որտեվ դե հայտնի փաստ է էլի, տենց բոլորս էլ չխոսանք եկեք դրա մասին, այնուամենայնիվ հիմա մարդը առողջական վիճակն է, ինչ կարանք անենք։ Ինչևէ, ով ինչ ուզում տալիս է։ Հա, բայց այս արտահայտությունը առհասարակ, սա ինչ արտահայտություն, ասում եմ, լավակին չից։ Այդ ախր իր խմբակցությունում կան կանայք, իր կողքը իր թիմում կան կանայք։ Ես անկեղծ չեմ հասկանում, լավ աղջիկ չի ծնվել,
կամ sense կամ այդ ինչ արտահայտությունն է։ Ուզում եմ ասել, երևի կապ չունի։ Չէ, հասկանում եմ, բոլորս էլ հասկանում ենք ինչա ուզում ասել, բայց չի կարելի ուղղակի կանանց նկատմամբ նման խոսույթ ունենալ, որտեղ սա վիրավորական է։ Ես վստահ եմ յուրաքանչյուր կին, ով այդ արտահայտությունը լսի, այդ նախադասությունը լսի, ինքն վատ կզգա։ Այսինքն կանանց դիտարկումը մենակ ինչ որ տվող օբյեկտ որպես այդպեսին կամ սուբյեկտ, չգիտեմ հիմա, այդ նորմալ չի։ Իրա խմբակցությունում կան կին падգամավորներ, այդ կին падգամավորները օրինակ իրանց ոնց են զգում, երբ որ իրանց առաջնորդը նման բան է ասում։ Այս մեկ։ Երկրորդը տալու մասին եթե խոսանք, ապա Ռոբերտ Քոչարյանը տալու հարցում ոչ թե տարածաշրջանային, այլ համաշխարհային մակարդակի գործիչ է, եթե խոսքը վերաբերվում է տալուն, որ դու կարելի ասել չեմպիոն է, բազմակի օլիմպիական չեմպիոն կլներ տալու, եթե տալը լիներ օլիմպիական մարզաձև, օրինակ Հայաստանի ամբողջ էներգետիկ ենթակառուցվածքը ռուսներին տալու, գույք պարտքի դիմացով երկաթուղին տալու, գազը տալու, էլեկտրաէներգիան տալու, այս մեկը տալու, այն մեկը տալու, բոլոր գործարանները տալու Հայաստանի Հանրապետությունում 90 միլիոնի դեր եւ Արցախը մերն էր, պարոն Ալեքսանյան։ Այդ որն էր այդ խաղաղությունը։ Ես այն օրը ազգային ժողովից այն օրը կոնկրետ բան եմ ասել եմ, այդ 3 նախագահների թիմերով, հոգեզավակներով, իրար փոխկապակցված Լևոնով, Քոչարյանով, Սերժով, այդ 3-ով, այդ իրար հոգեզավակ, հոգեհայր այդ կարգավիճակներով 3-ով բերեք ձեր նախագահության օրոք, միավոր վերցրած 12 ամիս, որ սահմանին հակառակորդի կրակոցից զինվոր չի զոհվել։ Բերեք այտենց 12 ամիս։ Մոռացակ եմ մյուս մասը, բայց Արցախը մերն էր ամեն դեպքում։ Դե զոհվում են, բայց Արցախը։ Չէ, բա եթե մերն էր, բայց խեր բանակցում, իդեպ, այդ որ ասում եք, ամենակարևոր ամենագրավիչ, ամենակարևոր տրանզիտային ուղղություն, կտոր եւ այլն։ Բա որ մերն էր, բայց այդ որ խեր բանակցում, որ դրա դիմաց պետք է այդ ամենակարևոր տրանզիտային գոտին հերիք չի, այդ ճանապարհը հերիք չի։ Մի հատ է ամբողջ դրան շրջակա Մեղրիի շրջանը տար։ Արցախը։ Հիմա օրինակ ձեր ժամացույցը ձերն է, հարգելի Ռոբերտ։ Հիմա թանկ ժամացույցի ձեր։ Հա, հիմա եթե դա ձերն է, արդյոք այդ ժամացույցի դիմաց, որը որ արդեն իսկ ձերն է, դուք պատրաստ եք ինձ տալ ձեր հեռախոսը։ Դա աբսուրդ է, չէ՞, տավտոլոգիա է ակնհայտ։ Բա եթե մերն էր, ո՞նց է իր բանակցում, առհասարակ բանակցում։ Դրա դիմաց Մեղրին տալու շուրջ։ Արցախ էինք ստանում այդ ժամանակը։ Բա մերը չէր, եթե մերն էր ո՞նց էինք ստանում էլ։ Եթե մերն է, արդեն մերն էլ ո՞նց էինք ստանում։ Ճանաչում են, որ մերն է։ Հա, այս էլ արդեն բա, այսինքն մերը չէր միջև այդ։ Այդ հասկանում եք, այդ այսպիսի տավտոլոգիայի ժանրից է ամբողջ խոսույթը այդ մարդկանց։ Ասում եմ մերն էր, բայց դե հա բանակցում էինք, որ տեղը բանը Մեղրին տայինք։ Այդ ո՞նց է տենց ստացվում։ Կամ այդ կարևոր տրանզիտային ուղղությունը, հա, շատ կարևոր տրանզիտային ուղղություն։ Նա ձեզ մեղադրում էր միջանց տալու մեջ, երևի չկոնկրետացրեց ում եք տվել այդ միջանցքը, բայց մեծ հավանականությամբ ԱՄՆ-ի նկատի ուներ, որովհետև ասում էր ԱՄՆ-ի վերահսկելիք միջանցք է, այսինքն միջանցք բառը օգտագործում եւ ասում էր վերահսկելիք միջանցք է դա։ Վերահսկելիք բառը ի սկզբանե կատարյալ աբսուրդ է, որովհետև վերահսկողություն ու հսկողություն իրականացնել է միայն Հայաստանի Հանրապետությունը։ Երկրորդ, չի կարող լինել միջանցք այն պարզ տրամաբանությամբ, որ այնտեղ ամեն ինչ գրած է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ իրավազորության շրջանակներում այդ ամեն ինչը ամփոփված։ Եթե միջանցք ասելով իդեպ կա շատ ընդունված տերմինոլոգիա է, միջանցք բառը որպես ճանապարհի փոխարեն օգտագործել միջանցք բառը։ Եվ արտատարածքայնություն շատ դեպքերում չի ենթադրվում։ Այո, օրինակ մեր պաշտոնական Հայաստանի Հանրապետության բոլոր պաշտոնական փաստաթղթերում հյուսիս-հարավը կոչվում է հյուսիս-հարավ ավտոճանապարհային միջանցք։ Դա չի նշանակում ինչ ոչ մեկի մտքով երբեք չի անցել, չէ՞ որ դա ինչ որ վատ բան է, չէ՞։ Բայց բանը նրանում է, որ այս մարդը հենց իր ասուլիսի ժամանակ այդ միջանցքը դնում է ի հակադրություն այդ ճանապարհի հասարակ։ Հենց իր հարցերից մեկի պատասխանում, եթե չեմ սխալվում, այնպես է խոսում, որ տպավորությունը հստականում է, որ այս մարդը այդ մտքով չի ասում միջանցք, այլ ինքը հենց այդ արտատարածքային, այս կողմ, այն կողմ։ Ասում են չէ առանձնացված նշվում դրա մասին։ Այսպես ասենք, այսինքն Նախիջևան Ադրբեջանին կապող ճանապարհ, հա, դե եթե միջանցքի չի թող չնշվի։ Այսինքն ինչի մասին առանձնացված նշվում է, դա ուրեմն դառնում է միջանցք։ Ուրեմն առանձնահատուկ կարգավիճակ ունի։ Առանձնահատուկ նշանակություն միանշանակ այն ունի, հենց դրա համար էլ դա հատուկ անվանում ունի Թրամփի ուղի զարգացման եւ բարեկեցության։
անուն ունի, կա համապատասխան պայմանավորվածություն ամերիկյան կողմի հետ, արտգործնախարարը սրա մասին խոսել է շատ մանրամասն կամ հնարավորինս մանրամասն սրա մասին ներկայացրել է, թե ինչ է Իրանից դա ենթադրում, մենք ենք ներկայացրել, թե ինչ ներդրումներ այնտեղ կարող են լինել, ինչի մասին է խոսքը, ինչ մասշտաբների մասին է խոսքը։ Իհարկե կարևոր նախագիծ է։ Եթե ինչ-որ մի բանի մասին առանձին խոսպես, դա չի նշանակում, որ դա միջանց կա։ Դա աբսուրդ է ուղղակի։ Նրան ասում են, բայց թղթի վրա գրված է, որ Հայաստանի տարածքային ամբողջականություն, ինքնիշխանություն եւ այլն, ասում են, այս իշխանությունը ստի մեքենայի նման է, հա, ամեն օր 1000 հատ սուտ է խոսել։ Հիմա ես ոնց հավատամ նրան, չենք հավատում։ Դե եկեք ուղղակի երկու բան ասեմ, էլի նախ հենց այդ ձեր նշած անձնավորությունը Քոչարյանը ընդամենը 2 տարի, 3 տարի առաջ նոյեմբերի 9-ը անվանում էր կապիտուլյացիոն փաստաթուղթ։ Այսօր անվանում է երազանքի փաստաթուղթ, ով է ստի վրա հիմնված, սա մեկ։ Երկրորդը, սրա արդարադատության նախկին նախարարը իր օրոք նշանակած օրեր առաջ այնպիսի մի ֆեյք է տարածել, որ ստի մասին խոսալու տեղ էս մարդիկ ուղակի չունեն, էլի։ Արդարադատությունը ինչ էր ազգանունը, չեմ էլի շում, արդարադատության նախարարը Քոչարյանի օրոք ասում է, բան էին անում։ Թուրքիայից, մի հատ ուշադիր լսեք, էլի, Թուրքիայից հայկական անձնագրեր էին բերում ընտրությունները կեղծելու համար Վրաստանով, որպեսզի իշխող ուժը ԿՊ-ն կարողանա ընտրություն կեղծել Հայաստանում։ Ախր հասկանում եք, սրանք ոչ թե ֆեյքամյոտչիկ են, ասենք կա պուլեմյոտչիկ, կա գրանատամյոտչիկ ու կա սրանք ֆեյքամյոտչիկ, այլ սրանք ուղղակի պլինդուզային մակարդակի ֆեյքամյոտչիկներ են, էլի։ Այդ ստի մասին, որ խոսում ենք, ախր սրանք ոչ թե ստախոս են հասարակ, այլ պլինդուզային մակարդակի ստախոսներ։ Ում սրանց երևակայությունը ու սրանց ինտելեկտը ինչ աստիճանի ցածր ու պլինդուզային մակարդակում է, որ ուրեմն սրանց լոգիկայով Հայաստանի իշխանությունը կապ չունի, որ իշխանություն, հիմա մենք, չմենք եւ այլն։ Նախ այնքան սրիկա է, որ հերիք չի որոշել ընտրություն կեղծի։ Մի հատ էլ իմբեցիլ է, ու Հայաստանի Հանրապետության անձնագրերը, որը տպվում է Հայաստանի Հանրապետությունում անձնագրային բաժիններում, պետքա պատվիրի Թուրքիայից, այն դեպքում, երբ որ ինքը իշխանությունն է ու իր երկրում տպվում է։ Թուրքերի դրածո իշխանություն է։ Այն մարդ ում դրածոն ուզում ես եղի, եթե այդ անձնագրի բուն տպողը դու ես, եթե նրանք են օգնություն ուղարկում ձեզ։ Լավ, ինչքան ուզում է տենց լինի, ենթադրենք այդ ամեն ինչը ճիշտ է, եթե դրա տպողը դու ես, դու իշխանությունն ես, դու բռնապետ ես, չէ՞ տենց բաներ են ասում։ Դա դու չես կարող այդ ստանոկի վրա 2 հատ ավել տպես, այդ անձնագրերից, այդ քեզ պետք եղած քանակով ավել տպես։ Դրա փոխարեն Թուրքիայում ես դազակաց տալի կամ թուրքերն են որոշում դա պետք է տպեն։ Հերիք չի, մի հատ էլ դա Վրաստանի տարածքով բերում են Հայաստան։ Լավ, ասենք անկեղծ էլի կա մարդ, ով էս թեզը լսելուց իր բանականությունը վիրավորված չի զգում իրան։ Օրինակ ուրիշ թեզ կա, որ Civic-ի պատվալում են 004 շրջաբերականը հորինել եւ զրպարտում դաշտում։ Դե էդ էլ է շատ հետաքրքիր պնդում ու էդ էլ է հենց բնութագրում ամեն ինչը, մենակ այն պարզ Civic-ը պատվալ չունի։ Այո, մենակ այն պարզ պատճառով, որ Civic-ը այո պատվալ չունի։ Բայց դե համատեքստն էլ ինչ որ մի սենյակում նկատի ունեն, որ իշխանական fake է դա եղել։ 8 անգամ ընդունել են, որ այտենց շրջաբերական գոյություն ունի, դա իրանցն է, հետո մի 10 անգամ հերքել են, ասել են դա Civic-ի պատվալում է տպվել։ Հիմա այդ 8 անգամ ընդունելուն հավատանք, թե 10 անգամ հերքել ունելի։ Իդեպ կամ ասենք ինչ է նշանակում բանը, դա fake-ը, ինչն է դրա fake։ Ասենք այդ բոլոր ամբողջ այդ շրջաբերական իմաստն է, որ Ռուսաստանի հետ պետքա մեկ միասնական պետություն ձևավորվի, ենթադրաբար խոսքը միութենական պետության մասին է։ Ասել են դա մեզ չի վերաբերում, Քոչարյան իր բերանով ասել է, որ այո պետքա հնարավոր է Հայաստանի անկախությունը զիջել ավելի մեծ միավորի մեջ մտնել անվտանգային տեսանկյուններից։ Ուղիղ տեքստով ասել է։ Իդեպ կարծեմ հենց ձեր լրագրողի Նարեկ Կիրակոսյանի հարցին։ 22-ի չեմ սխալվում փետրվարին ուղիղ տեքստով ասել է, ավելի թարմ օրինակ։ Քոչարյանը, Սերժը տենց միաձուլվեցին ու միախառնվեցին ու որպես այդ սիրո արգասիկ օրինակ Գյումրիում ծնվեց Վարդանիկ քաղաքապետը։ Այդ Սերժի ու Քոչարյանի միաձուլման արդյունքում ծնված քաղաքապետը այն օր ասեց, ասцо միութ Ռուսաստանի հետ միութենական պետությանը դեմը շան տղա է։ Հիմա այդ Վարդանիկին էլ են Civic-ի պատվալում արտադրել։ Իդեպ դա ոչ պետք չի դատապարտել այդ արտահայտությունը։ Իդեպ քրեական օրենսգրքով անցնում է այդ արտահայտությունը ձեր Չեմ կարող ասել, իրավաբանները գործողություններ պետք է արվեն։ Տեսեք, չէ, գործողությունների հարց չի, իրավաբանները կպատասխանեն, այստեղ ինքնիշխանությունը զիջելուն ուղված
այն կոչերն են քրեական օրենսգրքով անցնում, որոնք զուգորդվում են բռնության սպառնալիքով։ Հիմա չգիտեմ, այդ շանտաղային բռնության սպառնալիք կարա դիտվի, թե չէ իրավաբանները կպատասխանեն, բայց այն որ քաղաքականապես դա անթույլատրելի արտահայտությունը, դատապարտելի արտահայտությունը, որ իրականում այդ ուլտիմատումը հայ ժողովրդի առաջ դնողն է իրական շանտաղեն, այդ ամենը միանշանակ է պաշտոնանկության նպատակով։ Առհասարակ ես կարծում եմ, որ նման քաղաքական ֆիգուր Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունենալ չի կարող, որտեվ ինչ է նշանակում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ուլտիմատում դնել, ասել դու կամ թրքապատակ շանտղես կամ միութենական պետությանը կողմ Ռուսաստանի։ Այդ ինչ ուլտիմատում։ Իդեպ եթե գնաք այդ անձի հետևից, ես ենթադրում եմ Հայաստանում քաղբանտարկյալների թիվը կաճի, Աջապահյան, Գալստանյան, Կարապետյան եւ տվյալ անձը։ Դե իրականում քաղբանտարկյալ տերմինը այս վերջի տարիներին մեր ընդդիմությունը այնքան է արժեզրկել քաղբանտարկյալ տերմինը ինքնին։ Չկան քաղբանտարկյալներ Հայաստանում, ասենք Աջապահյանը կարծիք է հայտնում, ինչ կարծիք, հեղաշրջում պետք է արվի։ Դա կարծիք է, բայց այդ կարծիքը շատ հստակ ու մանրամասն նկարագրված է քրեական օրենսգրքում եւ հստակ գրված է, թե դրա համար ինչա տեղի ունենում մարդու հետ եւ այդ հստակ գրվածների սահմաններում մարդը դատապարտվել է։ 2 տարին համաչափ էր։ Ըստ քրեական օրենսգրքի, այո։ Ըստ քրեական օրենսգրքի կարա լինի մինչև 5 տարի ազատազրկում։ Դրանից ավել եթե լիներ, կլներ անհամաչափ։ Հիմա կա քրեական օրենսգիրք, որտեղ իշխանությունը բռնի ուժով զավթելու կոչերը քրեականացված են եւ իրենցից ենթադրում են պատիժ։ Հիմա ակնհայտ է, չէ՞ որ դա իշխանությունը բռնի զավթելուն ուղղված կոչ է։ Մարդը ասել է, հետո վերահաստատել է իր ասածը, ասենք։ Ասել է հոչի արել, պարոն Ալեքսանյան։ Բայց այնտեղ հենց անելը չի այդ հոդվածը։ Անելու համար ուրիշ հոդվածներ կան, այ եթե անելու որը մեկը չի հետևել նրա ասածին։ Իսկ ինչ գիտեք, որ օրինակ այն մյուսը, այն գարգրկողը, օրինակ իր կոչի հիման վրա չի սկսել այդ իր բռնի գործողությունների ծրագիրը։ Բայց ապացույցներ են պետք դրա համար։ Դե չէ, ապացույցներ պետք չեն դրա համար, որովհետև քրեական օրենսգիրքը չի ասում, այս կոչը դատապարտվում է քրեական օրենսգրքով, եթե դրան կա հետևող, չէ, այդ եթե նման կոչ է անում ինչ-որ մեկը, դատապարտվում է ու վերջ, վերջակետ։ Կոչը արել ես, կա քրեական պատասխանատվություն, կոչը չես արել, չկա քրեական պատասխանատվություն, ամեն ինչ առավել քան հստակ։ Իդեպ համարյա բացահայտվում է, թե ինչու է իշխանությունը ռազմական բյուջեն կրճատում, այսօր երևի բացահայտվեց Ալիևի պահանջով։ Կարևորն է Հայաստանը դեմիլիտարիզացիա է ուզում ենթարկել, չգիտենք փակ դռների հետևում ինչից են խոսում, ինչ պարտավորություններ են ստանձնում եւ այլն։ Կայուն խաղաղությունը ուժերի բալանսի վրա հիմնվածն է, իսկ սա Ալիևի կամքի վրա հիմնված խաղաղությունը կարող է իքուց Այնքան ուրախ եմ, որ այդ արտահայտությունը մեջ բերեցիք, ասում եմ կայուն խաղաղությունը դա ուժերի բալանսի վրա հիմնվածն է։ Շատ ճիշտ է ասում ու հենց դրա համար էր երևի, որ Ռոբերտ Քոչյանը նախագահությունը ստանձնել է ու իր ստանձնման պահին Հայաստանի ու Ադրբեջանի ռազմական բյուջեների տարբերությունը եղել է ընդամենը չնչին $11 միլիոն օգուտ Ադրբեջանին, ընդամենը $11 միլիոն ավել եղել Ադրբեջանի ռազմական բյուջեն Հայաստանի ռազմական բյուջեից իր նախագահությունը ստանձնելու 98 թվականին։ Եվ իր նախագահությունը հանձնելու 2008 թվականին Ադրբեջանի ռազմական բյուջեն Հայաստանի ռազմական բյուջեին գերազանցել է $1 միլիարդ 600 միլիոն 11 միլիոն եւ $1 միլիարդ 600 միլիոն։ Էդ է իր պատկերացումները բանի ռազմական բալանսի եւ կայուն խաղաղության համար։ Հենց իր ասածից է հետևում, հենց իր ասածից է հետևում, որ իր նախագահության օրոքա, որ խաղաղության հնարավորությունները գրեթե իսպառ վերածվել են։ Սերժի օրոք արդեն վերջնական իսպառ են վերածվել։ Ու դրա համար է, որ 18 թվականին վարչապետ ընտրվելիս ազգային ժողովի ամբիոնից Սերժը հայտարարել է պատերազմի անոնս արել այդ ազգային ժողովի ամբիոնից։ Հենց դրա մասին է խոսքը։ Այո, շատ ճիշտ է ասել, ճիշտ արտահայտություն արի, ուժերի բալանս պետք է։ Ու հիմա մեզ մեղադրել ռազմական բյուջեն եւ այլն։ Մենք ռազմական բյուջեն ստանձնել ենք 400 քանի միլիոն դոլարով, եթե չեմ սխալվում, կներեք, 460-70 միլիոն դոլարով։
ու հասցրել ենք միլիարդ 400-ի, եթե չեմ սխալվում։ Կարող եմ մի քիչ սխալվել։ Ավելի, եթե։ Հա, ավելի։ Հասկանում եք ինչ թվերի մասին է խոսքը։ Հիմա ասում դուք կրճատում եք ռազմական բյուջեն։ Մենք 20 տարում ռազմական բյուջեն ինչքան եք ավելացել։ Ալիևի հետ փակ դռների հետ։ Դե դա ուղղակի տխմարաբանություն է, էլի հասկանում եք։ Այնինչ փաստ ուղղակի այնա, որ մենք երբ որ անում ենք ռազմական գնումներ, այդ կրճատումը այդ ոնց կարա տեղի ունեցած լինի, էլի ձեզ նկարագրեմ, օրինակ, չգիտեմ, X երկրից, չնայած այդ երկրների անունները մամուլում կա, թե եվրոպական, թե ոչ եվրոպական երկրների, X երկրների հետ կնքում ենք զենքի գնման պայմանագիր, որտեղ զենքի մատակարարման ժամկետը օրինակ 3 տարի է, գումարի փոխանցման ժամկետը, ասենք օրինակ 2 տարի կամ էլի հենց 3 տարի, չգիտեմ։ Հետո ինչ որ բայ գալիս է պայմանավորվածություն, որ մենք սա ձեզ կմատակարարենք ավելի շուտ, կարող է դուք էլ կարենաք ավելի շուտ փողը փոխանցեք։ Ու ասենք մենք երբ որ 2 տարվա համար պետք է նախատեսել ենք ամեն տարի 100 միլիոն փոխանցենք, մի տարվա մեջ 200 միլիոն ենք փոխանցում այդ գնման դիմաց։ Եվ աճում է բյուջեն։ Եվ աճում է բյուջեն, կտրուկ է աճում դրա ֆոնին բնականաբար, բայց հաջորդ տարի քանի որ էլես ծախսը չունենք անելու այս պայմանագրային կետով, երևում է թե բյուջեն անկում ապրես նախորդ տարվա համեմատ։ Բայց լրիվ տրամաբանությունը կա ու լրիվ հստակ է ամեն ինչ։ Նա կպցնում է Փաշինյանը կատարում է դեմիլիտարիզացիայի Ալիևյան պահանջը, ստացվում է դա։ Քաղաքական մեկնաբանությունը։ Դա ասում է մի մարդ, ով ռազմական բյուջեի դիսբալանսը 11 միլիոն դոլարից հասցրել է միլիարդ 600 միլիոն դիսբալանսի։ Դա այդ մարդն է ասում։ Եթե դեմիլիտարիզացիան անուն կամ դեմք ունենար, դա իր դեմքը կլներ, էլի որպես այդպես։ Պարոն Ալեքսանյան, իշխանականները հասկանում եք, տարիներ շարունակ Ադրբեջանի մենակ ռազմական բյուջեն Հայաստանի ամբողջ բյուջեից մեծ է եղել։ Ամբողջ բյուջեից մեծ է եղել։ Ռազմականը Հայաստանի պետականից։ Այո, ռազմականը Հայաստանի պետական ամբողջ բյուջեից մեծ է եղել։ Եվ մենակ մեր իշխանության օրոքա, որ այս թեման փոխվել է արդեն, որ էլ տենց չի։ Մեր օրոքա, որ ռազմական բյուջեն առհասարակ միլիարդի շեմը հատել է։ Եկել ասում է, այս մեկի պահանջով են մեկի պահանջով, ով տենց բաներից խոսա, թող ինքը հացից, պանիրից, տենց բաներից խոսա, էլ եղնիկներով սվիտրից խոսա, չգիտեմ։ Տեսեք, իշխանականները պարոն Քոչարյանին հաճախ են մեղադրում կարճ բառով դահիճ լինելու մեջ, հա, այսպես ավտորիտար կառավարման եւ այլն, մինչդեռ նա այսօր մանրամասներ հայտնեց Առագաստ սրճարանում տեղի ունեցած սպառնությունից, դեպքը կատարվել է սրճարանը իմ լքելուց մոտ 30-40 րոպե, իմ տեխնազորը այդ պահին չէր պահպանում այդ սրճարանը, դեպքի մասին ինձ առավոտյան են զեկուցել, իդեպ մարտի 1-ին երբ որ ցուցարներից ազատել են օպերայի հրապարակը, այդ ժամանակ էլ հաջորդ օրն են զեկուցել, չգիտեի ինչ է կատարվել, երկու դեպքում էլ։ Ինձ զեկուցել են, որ մեկը խմած վիճել է թիկնազորի հետ, ռազմոր կարել, եթե դա համեմատում ենք վարչապետի Շարասյան կողմից, հղի կնոջը վրաերթի ենթարկելու, չկանգնելու, նրան չօգնելու դեպքի հետ, ոնց համեմատենք, չկան համեմատության եզրեր։ Ինչու եք համեմատում։ Իհարկե չկան համեմատության եզրեր։ Միանշանակ չկան, որտեղ վրաերթը սարսափելի ողբերգություն է իհարկե, մեծագույն ողբերգություն է ու ես անձամբ մարդկային շատ մեծ ցավ եմ ապրում այդ երևույթի համար, այդ տեղի ունեցած դեպքի համար, դա իմ համար էլ է ողբերգություն, բոլորիս համար էլ, բայց բոլորս տեսել ենք այդ կադրերը։ Բոլորս տեսել ենք, որ դա իրոք եթե դժբախտ պատահար հասկացողությունը կա, դա հենց այդ է։ Երբ որ աղջիկը փողոցն ասում է, հետո հետ է վազում մեքենան, չի հասցնում մանևրել ու ակնհայտ դժբախտ պատահար։ Հետո չեն օգնել։ Հետո չեն օգնել արդեն պրոտոկոլների եւ մնացածի հարցա թող դատարանը պարզի, բայց այնուամենայնիվ դժբախտ պատահար կոչվածը դա հենց այդ է ու դա բոլորի տեսախցիկների առաջ դեր ունեցած։ Միտում չի եղել։ Կարծես ակնարկը այդ ուղղությամբ է, հա գնում։ Դա կներեք այնքան նող գալիս ու դա, ասենք որ դրա, չգիտեմ, էլի այդ կադրերը վստահ եմ բոլորը տեսել են այդ ողբերգական, բայց դա դնել համեմատել զուգանում մարդուն այնքան ծեծելու հետ գիտակցված, որ մարդը մեռնի, չի իմացել մարդը, ինչ աներ։ Ինչը չի իմացել։ Եք կներեք էլի, լավ էլի, ասենք մականունավոր թիկնազոր, մարծեցող թիկնազոր, զուգանում մարծեցող ու ծեծելով սպանող թիկնազոր, էդ էլ չի իմացել։ Իսկան վաղ դուք շատ բան, տենց հայտնի, ճանաչված, պրոֆեսիոնալ լրագրող եք, Ռոբերտ ջան, վարչապետի անվտանգության ծառայողներից ինչ-որ մեկի անունը գիտեք։ Ոչ, անձամբ ես չեմ։ Մի հոգու գիտեի հեղափոխության շրջանում։
հետո դուրս եկավ ոնց որ։ Ինչ որ մեկի անունը լսել եք երբևէ։ Մականունը։ Երբ որ երկրի ղեկավարը, իսկ ՊՊՑ-ը, այդ ժամանակ դուք ոչ մեկի անունը չգիտեք ու դա տենց էլ պետք է լինի որ չգիտեք, բայց երբ որ դուք ինչ որ կրիմինալ բանդայի պարագլուխ եք ոչ թե երկրի ղեկավար, ապա ՊՊՑ-ն ոչ թե ՊՊՑ-ը, այլ ախրանա, այդ ախրանան էլ իր մեջ ունի, չգիտեմ, այնտեղ Սերժի Վաչո, Քոչյանի Հրաչո, Քոչյանի Կուկու, տենց բաներ ունենում իր մեջ։ Ու այդ մարդիկ էլ սովորաբար տենց պարզ ու հասարակ մարդիկ չեն։ Ամեն դեպքում զրպարտել են այս մարդուն տասնամյակներ շարունակ ստացվում։ Ո՞վ ինչն է զրպարտել։ Որ իր հրամանով կամ իր դուրը չի եկել եւ սպանել։ Իր ասած արգումենտներն էր, որ իրան բոլորը ռոբ են ասում ու հետեւաբար դա զրպարտում։ Ֆանտաստիկ արգումենտ։ Տիկին Բելան եւ նրա մայրը։ Դե ֆանտաստիկ արգումենտ է իհարկե։ Ֆանտաստիկ։ Ուզում եմ ասել, ես չէ վիրավորվի այդ բառից, պարոն Ալեքսանյան, որ մի հատ էլ այդպեսի հրաման տամ։ Արժանահավատ չի։ Իհարկե ցուցմունք չի դա պարզաբանում է, բայց ամեն դեպքում կներեք էլի անկեղծ եկեք մենք ինքներս մեզ ապուշի իսկ իշխանության կոռուպցիայի բումի մասին ինչ կասեք։ Անիվ 60 միլիոն համահայկական հիմնադրամ 100 միլիոն փոշիացվել են։ Համահայկական հիմնադրամի մասով հենց իր Հայաստան խմբակցությունը դեռ 2 տարի առաջ էր կարծեմ մի հատ հանձնաժողով ստեղծեց։ Բոլոր իրան անհրաժեշտ թղթերը ազգային ժողովում քննիչ հանձնաժողով ստեղծեց։ Քոչյանի խմբակցությունը բոլոր թղթերը ուզեց, բոլոր ում հետ ուզեց կարողացավ խոսի այս թեմայով։ Միջև հիմա ոչ զեկույց են հրապարակել, ոչ այս թեմայով խոսել են, ոչ էլ ինչ-որ մի բան են արել։ Գիտեք ինչ։ Որովհետև գետ 1 լումայի չարաշահում չեն գտել։ Բայց ինչի՞ այդ զեկույցը չեն հրապարակում, այ որ սենց տխմար կարողանա խոսի սա։ Հենց էսա, անիֆի մասով է կներեք էլի դուք անիֆից մի խոսացեք։ Անիֆից մենք կարանք խոսանք, որովհետև անիֆի խնդիրը իրավապահ համակարգը մեր օրոքա տեսել, քրեական գործը մեր օրոքա հարուցվել, գործով մեղադրյալներ մեր օրոք են ներգրավել, այդ անիֆից մենք պետք է խոսանք։ Այդ 1000 ներողություն էլի, բայց խի ձեր օրոք ոչ մի գործով այտենց բան չեղավ, դուք էլ 200 միլիոն դոլար հիմի պետքա բերեք պետությանը, տակ, բայց խի տենց չեղավ։ Գուցե կոռուպցիա չի եղել, այդ պատճառով էլ չեն եղել։ Դե եկեք այս բնդում անենք, սիրելի քաղաքացիներ, Ռոբերտ Քոչյանի օրոք կոռուպցիա չի եղել ու հենց դրա համար էլ կոռուպցիոն գործեր նրա օրոք դատարանում չեն քննվել, իրանք էլ ուղղակի շատ տաղանդավոր բիզնեսմեններ են ընտանիքով, այտենց Բիլ Գեյթսն է, Իլոն Մասկն է, բան ու Քոչարյաններ, իրանք շատ տաղանդավոր են, ուղղակի դրա համար միլիոնատեր են։ Իսկ ինչու ընտրակեղծիքների գործեր չկան նախկին իշխանություններին վերաբերող պարոն Ալեքսանյան, ձեր իշխանության օրոք չկան։ Դե Զիբիլիքսի գործը հանենք էլի 17 թվականին։ Դե այդպես մի քանի գործա շողջ ջան, որտեվ այդ գործերը բայց մենք գիտենք, չէ, խորհրդարանական, նախագահական ընտրությունների կեղծիքներ։ Իհարկե գիտենք։ Չկան բայց քրեական գործեր։ Իհարկե գիտենք, բայց այդ գործերը իրանք տենց ուրեմն դա էլ չի եղել այս կոռուպցիայի պես։ Դե նախ եղել է, որտեվ կան թե դատարանի ուժի մեջ մտած դատավճիռներ կան, թե դատապարտված մարդիկ կան։ Իհարկե քանակը փոքր է, բայց այստեղ բանի հարցն է, էլի։ Օրինակ ընտրակաշառք է եղել։ Բոլորիս համար ակնհայտ ընտրակաշառք է եղել։ Ու այդ գործերի հետևից եթե գնաս, ընտրակաշառք վերցնելն էլ է քրեորեն պատժելի մեր օրենքներով, դուք գիտեք, չէ՞։ Քանի 100,000 մարդու պետք է դատապարտել։ Կարելի է ձկներին բռնել գլխից։ Դե ես կարծում եմ ձկները կբռնվեն։ Չէ, լավ ազատ պատտվում են ինձ թվում է։ Չէ, սխալվում եք շատ։ Հաշիվները կալանքի տակ, գույքերը կալանքի տակ։ Ձկները խնդրում են, որ իրանց նկատմամբ ավելի մեղմ լինի ամեն ինչ, ավելի փափուկ լինի ամեն ինչ, բայց հեչ ազատ չեն ու հեչ էլ չեն բան անում։ Մի փոքրինչ բան է, կարթի այդ լարը այս պահին գուցե մի քիչ երկար է ձեզ թվում, բայց իրանք բոլորը այդ կարթը կուլ տված վիճակում են իրականում։ Բոլոր ձկները անխտիր։ Ու հենց դրանով է պայմանավորված նաև, որ այդ նույն ակվարիումի ձկները պահի տակ սկսում են իրար ուտել։ Օրինակ Եռաբլուրի հողերի գործով Սերժի ու Քոչարյանի այդ կլանների իրար հրմշտոցին ձեզ դրա վառ օրինակ։ Ուղղակի իրար վրա են գցում, իրար բան են անում ու դա նրանից է, որ բոլորը կարթը բերաններում են այդ ձկները։ Իսկ դուք պատրաստում եք
կուսակցության արգելել 26-ի ընտրությունում։ Այսօր նա մտահոգ էր, պարոն Քոչարյանը, բերելով Մոլդովայի, Ռումինիայի տարբեր երկրների փորձեր, որ իշխանությունը այսպես բյուրոկրատական որոշմամբ արգելել է ընտրություններին մասնակցել եւ զգուշացնում էր ձեզ, որ հեղափոխություն կլինի, չանեք այդպիսի բան։ Ձայներ չգողանաք։ Լավ, որ ասма ձայներ չգողանակ, իր դեպքում եղած տեղից պետքա գողանան, էլի ասենք, ամբողջ հարցազրույցի ընթացքում 95 անգամ ասեց սոցիոլոգիա բառը։ Այդ հիշեցնեմ, ամեն անգամ հղում էր անում Գելափի ինչ որ տխմար մի հատ հարցումների, դա այն նույն Գելափն է, ըստ որի հարցումների 2021 թվականի ընտրություններով ինքը պետքա լիներ ոչ թե ողորմելի մի ամբաստանյալ եւ ընդդիմադիր ինչ որ Կիրիենկոյի դուրը գնացող մի չգիտեմ, ով այլ պետքա լիներ Հայաստանի Հանրապետության վարչապետ, որտեղ 21 թվականի իր հարցումներով Գելափի ինքը մեզնից առաջ էր ձայներ։ Կրկնակի է դե չեմ սխալվում։ Դե ինչ որ մի քանակի առաջ էր մեզնից ձայների, դեռ մյուս ընդդիմադիրներն էլ հետը կպնում են, ակնհայտ էր, որ տենց էստետ նույն Գելափի եկել է էլի նույն նստել է էլի սոցիոլոգիա ձայներ աբսուրդ է։ Վերընտրվել է, ձգում է 0-ի։ Եթե չսխալվենք, ձեր վերընտրվել։ Դե էլի նույն Գելափի վրա է հույսը դնում, ողջունում եմ, հորդորում եմ նույն էնտուզիազմով խոսել Գելափի մասին ու անպայման ամբողջ ընտրական ու նախընտրական քաղաքականությունը կառուցել Գելափի հարցումների շուրջ, մի անգամ խերվել է, երկրորդ անգամ էլ կխերվի, դա գերակնհայտ ճշմարտություն է։ Բայց կուսակցությունների մասին հարցին գանք։ Տեսեք, քաղաքացիական պայմանագիրը գերթափանցիկ կուսակցություն է, գերթափանցիկ, ավելի թափանցիկ կուսակցություն աշխարհում էլ շատ քիչ կգտնես։ Մեր բոլոր ֆինանսական հոսքերը, բոլորի համար տեսանելի։ Բայց Երևանի ավականո ֆինանսավորման փուլում ոնց որ բիծ մնաց ամենադեպքում։ Տեսեք, խնդիրներ առաջացել են։ Բայց այդ խնդիրները դա քաղաքական կոռուպցիա չէր իշխանության կողմից։ Մենք դրա մասին 1000 անգամ պարզաբանել ենք։ Բայց թեման փակվեց վարչապետի ներողությամբ ընդհանրապես։ Իհարկե, որտեղ վատ չէ, հա, իհարկե։ Դրա համար մենք հիմա բան ենք անում։ Մենք այդտեղ խնդիրը արձանագրել ենք, որն է եղել, սրա մասին խոսել ենք, չէ, մի վարքյան։ Խնդիրը հետեւյալն է, որ երբ որ մենք հայտարարեցինք, որ գնում ենք ընտրությունների, որ դրամահավաք, որ եւ այլն, մարդիկ կանխիկ գումար էին բերում շտաբ եւ ասում էին ձեր դրամահավաքի։ Մեր աշխատողները, քանի որ այդ գումարը մենք սևով գումար ծախսելու մեխանիզմ չունենք, չենք օգտագործում էլի այդ թափանցիկության շրջանակներն են, մեր աշխատողները գումարը տանում են բանկ, որ մուտք անեն։ Բայց քանի որ այն մարդը արդեն գնացել է, իրանց անունով գումար են մուտք անում։ Բայց հետո ասում են մենք տեղյակ չենք, որ մուտք են արել։ Տեսեք, արժանահավատ չէ, արժանահավատ է, առավել քան արժանահավատ է, որովհետև այնտեղ կա նաև սահմանափակում, որ այսինչ մարդը այսքան կարա մուտք անի, այնտեղ մի քանի հոգով են գնում, մեկը սենց, մեկը լավ է տեղյակ ինչ է կատարվում, մեկը լավ չի տեղյակ, բայց մի քանի փոխանցման մասին է խոսքը, որ եղել է խնդրալուց։ Թե մի քանի տասնյակ, 2-3 մի քանի տասնյակ չի, բնականաբար մի քանի տասնյակ չի, մի քանի հատիկ բանի մասին է, փոխանցման մասին է խոսքը, բայց նորից այս խնդիրը մենք արձանագրել ենք ու այս խնդիրը այլևս երբեք չի լինի մեր կուսակցությունը։ Մասնակցության փողերի հետևից իշխանություն գնալու է։ Մի վարքյան, բայց եկեք ֆիքսենք, որ մենք մեր ընտրությունները իրականացնում ենք դրամահավաքի միջոցով, որտեղ ընտրությունը շատ ծախսատար բան է։ Այդ բիլբորդները, բաներները, սոցիալական ցանցերում գովազդները, տեսահոլովակները, այդ ամեն ինչ շատ ծախսատար է ու դա էժան չարժի։ Էժան չարժի ու մենք դրա համար անում ենք դրամահավաք ու այդ գումարը ծախսում ենք այդ ուղղությամբ։ Բայց մյուս կուսակցությունները ոնց են այդ ամեն ինչը։ Չէ, ոնց է օրինակ դաշնակցությունը դա անում։ Ոնց է դա անում հանրապետականը։ Ոնց է դա անում, չգիտեմ, այդ ընդդիմադիր շարժումներ են անում, բան են անում, չէ։ Գիտեք ինչ արժի հանրապետության հրապարակում մեկ մեծ բեմ, LED էկրաններ ու աուդիո համակարգ դնելը մեկ օրվա համար։ Գումարը տատանվում է տենց 8-ից 15 միլիոն դրամի մեջ, մեկ օրվա համար։ Մեկ օրվա շեշտում եմ։ Միգուցե գաղտնի գործարներ հովանավորել են, վախենալով, որ իրենց անունը հայտնի դառնա կհետապնդեն։ Բայց այստեղ մի վարքյան, այդ ի՞նչ գաղտնի գործարներ են։ Մարդիկ ովքեր Բայց ինչի մասին է այդ օրենքը, որ պետքա գաղտնի գործ, բայց ես թվում է տես գաղտնի գործարներով մենք չենք կարա ֆինանսավորվեինք, ոչ դրամահավաք անեինք, ոչ փողերը բանկ մուտք անեինք, ոչ էլ մի հատ էլ իմանայիք այդ որ խնդիրը առաջանար, որ մի հատ էլ պատմություն սարքեիք երեսներով ըստեք։ Մենք չէինք կարա։ Ոնց են այդ մարդիկ ֆինանսավորվում։
Դաշնակցությունը 2024-ին ունեցել է ընդամենը 1 նվիրատու, որը նվիրաբերել է 1.900.000 դրամ, այն էլ բնեղենով։ Իսկ դա ինչ էր, ինձ շատ հետաքրքիր։ Չգիտեմ, գրված չի այդ բանում ԿԿՀ-ի կայքում թե կոնկրետ ինչա, բայց բնեղենով նվիրատվություն է, 1 հատիկ ստացել։ Բա ո՞նց է դաշնակցությունը այդ ամեն ինչին բանանում։ Էնտուզիաստներն են միգուցե օգնում կամ իրենք ինչով ուզում ինքը պետական դոտացիա ստանում է կուսակցությունը, բայց ես ձեզ վստահեցնում եմ, այն քաղաքական ակտիվությունը, որը ցուցաբերել է դաշնակցությունը 24-ին, այդ Բագրատենց միտինգները, այդ այն մեկը, այդ այն մեկը, դա այդ պետական դոտացիայով անհնար է անել։ Այդքան գրասենյակ ու տարածք ունեն, ասենք 74 անշարժ գույք ունի այդ կուսակցությունը։ Կներեք որտեղից։ Որտեղից, պարոն Ալեքսանյան, դուք եք իշխանություն։ Դե ինչքան էլ իշխանություն ենք։ Ինձ մի պահ թվաց, որ ես եմ գլխավոր դատախազը եկել ենք իշխանություն, դաշնակցության բալանսում եղել է այդ գույքը։ Որտեղից այդ գույքը։ Այդ լավ այդ գույքը տնօրինում են, չէ՞։ Ասենք գրասենյակը հոսանքի վարձ է իրանից ենթադրում, աշխատող է իրանից ենթադրում, մակրող է ենթադրում, էսա ենթադրում, այնա ենթադրում, այդ ժողովները ինչ որ բաներ են ենթադրում։ Մենք մեր քաղաքացիները պետք է հասկանան ով է սրանց փող տալիս, թե չէ։ Մերը տեսանելի է։ Մերը տեսանելի է, իր խնդիրներով եւ այդ ծակած հարցերով հանդերձ մերը տեսանելի է, կարա լինի խնդիր, այդ խնդիրը պետք է պարզաբանվի միանշանակ։ Մենք ворթեգրել ենք բացարձակ թափանցիկության գործելավոճ։ Քրգործ լինելու է դաշնակցության ներգրավմամբ։ Ես չգիտեմ, այդ ինչ քրգործ պետք է լինի դրա համար, թե պետք չի լինի, այդ ինչ հարցեր է, բայց առնվազն քաղաքական պատասխան էս մարդիկ պիտի տան, կամ 4 տարի շարունակ մեր կուսակցության, 3 տարի շարունակ մեր կուսակցության ընտրություններից էին խոսում, ընդամենը վերահաշվարկ էր եղել 1000 քվեաթերթիկի մեջ մի 20-30 ձենի տարբերություններ եղել, այն էլ հասկացել ենք թե խնդիրը որ։ Մենք ընտրություն ենք արել մի քանի օր առաջ, դեռ ամիս չի անցել։ Մի քանի օր առաջ մենք ընտրություն ենք արել կուսակցության։ Այդ ընտրության առաջինից մինչև վերջին րոպեն մտնող առաջի մարդուց մինչև վերջի մարդը քվեատուփից հանվող առաջի քվեաթերթիկից մինչև վերջի քվեաթերթիկը լայվով բոլորի համար հասանելի է եղել։ Որ պարապ մարդը լինի, էնտուզիաստ լինի, կարա նստի, հաշվի քանի հոգի մտավ ընտրատեղամաս, հետո ամեն քվեաթերթիկը տուփից հանելուց կամերայի առաջ երբ որ ցույց են տալի, պաուզան սեղմի, բոլորի ձայները հատառհատ հաշվի, ինքն իր պատկերը ստանա համեմատի մեր ապարակած։ Իրանք ո՞նց են ընտրություն։ Մինչդեռ ընդդիմությունը KPSS-ի հետ էր ձեր կուսակցության համագումարը համեմատում, բոլորը ծափարում են մեկ անձի, պարոն Ալեքսանյան։ Դուք ասեք մեկ ժողովրդավար եք, նրանք ասում են ոչ անձի պաշտամունք։ Այսինքն երբ որ ելույթից հետո համագումարի ժամանակ, համաժողովի ժամանակ կուսակցության ծափարում են, դա նշանակում է KPSS։ Դե այդ խելքին են դրա համար էլ էսօրին են, բայց նորից եմ ասում, ուրա դաշնակցության ընտրությունների տեսաերիզը, ոնց է դաշնակցությունը, օրինակ Իշխան Սաղաթելյանին ընտրում Գերագույն մարմնի ներկայացուցիչ, դաշնակցության ղեկավար կարելի ասել։ Ոնց է ընտրում։ Այդ կադրերը կարանք տենանք, օրինակ, չգիտեմ, ինձ թվում է շատ հետաքրքիր բան կլինի, տենց Հայաստանի ներքաղաքական էնդեմիկ ֆլորան եւ ֆաունան տենց լուսաբանող ընդդիմադիր դաշտի հետաքրքիր ֆանտաստիկ կադրեր կլինի, էլի։ Օրինակ Իշխան Սաղաթելյանի ընտրությունը դաշնակցության Գերագույն մարմնի ներկայացուցիչ։ Այդ կադրերը մենք կարանք տենանք։ Ոնց են մարդիկ գնում այդ քվեար բանը գցում մեջը, կամ կաղա ուրիշ ձև են անում, չգիտեմ, ոնց են անում, ասենք։ Ինչ որ մի բան անում են, չէ՞։ Ոնց են անում։ Այդ մարդը պետքա տեսնի այդ երևույթը, թե չպետքա տեսնի։ Հանրապետական կուսակցությունը ոնց է Սերժին ընտրում նախագահ, այդ կադրերը կարանք տեսնենք, թե չենք կարա տեսնենք։ Կա քաղաքացի Հայաստանի քաղաքական դաշտում կա քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, որը կուսակցություն է, որը թափանցիկ է, որը հաշվետու է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ու կա ինչ-որ տենց թվերային կոնսպիրատիվ ինչ-որ կառույցներ, որոնք իրանք կուսակցություն են անվանում, բայց դա կարգելելու մտադրություն ունեք, ասենք Մոլդովայի կամ Ռումինիայի օրինակով։ Ես չեմ պատկերացնում, թե առհասարակ իրանք ոնց են կուսակցություն համարում, որ դեռ մի բան էլ իրանք կուսակցություն լինելը վիճարկվի կամ չվիճարկվի։ Դա իրենք մասնակցում են։ Ես հիմա խոսում եմ իրանք քաղաքական հաշվետվողականության անհրաժեշտության մասին։ Ասում եմ, ժողովուրդ ջան, մի հատ հələ ասեք դուք ինչի հաշվին եք ապրում, որպես կուսակցություն։ Երկրորդը մի հատ ցույց տվեք դուք ոնց եք ձեր ղեկավարությունը ընտրում։ Մենք մեր ղեկավարությունը ընտրում ենք պարզ, թափանցիկ, յուրաքանչյուր քաղաքացու համար, դուք նայել եք, չէ՞, առնվազն հպանցիկ կամ գուցե ոչ հպանցիկ։ Տեսել եք մենք ինչ որակի ենք տվել ամեն ինչը, որ կարելի է յուրաքանչյուր քվեաթերթիկ քվեատուփից դուրս եկող ուղղակի նայել։ Պարոն Ալեքսանյան, մեր զրույցի ավարտին
Civilnet-ի մեր գործընկերներն են գրել, Սամվել Բաբայանը քաղաքական համագործակցություն է սկսում Արթուր Վանեցյանի հետ։ Նոր է այս տեղեկությունը հայտնի դարձել։ Բաբայանը նշել է, որ կաջակցի հայրենի կուսակցության տեխնացուին Խաչիկ Մանուկյանին էջմիածնում, քաղաքական դաշտում միակ երիտասարդ անձը, որի ես տեսնում եմ, Վանեցյան Արթուրն է, պատրաստ եմ իրեն օգնել կայանա որպես քաղաքական գործիչ, չի համարում, որ Սերժ Սարգսյանի ամենամոտ կամ հեռու մարդն է, մի խոսքով, նորություն։ Ունեք մեկնաբանություն։ Ինչ ասեմ, բարի համագործակցություն եմ մաղթում ու շատ հիասթափված։ Իսկ իշխանության վախերը կորցնելու իշխանությունը կրկնապատկվեցին այս լուրից կամ ինչ-որ բազմապատկման ինչ-որ օրինակ։ Կնեք, այս լուրից չեմ մենակ, նաև պարոն Թաթոյանն է մտնում քաղաքականություն։ Տեսեք, Նրան էլ հո չեք կարող մեղադրել նախկին լինելու մեջ։ Այսինքն չեք կարող մեղադրել նախկին լինելու մեջ։ Երբանից Սերժ Սարգսյանի սրտի փոխնախարարներն ու սրտի միպերը դարձան չնախկին։ Այսինքն տենց Արման Թաթոյանը կարա Սերժ Սարգսյանի կառավարության անդամ չէ, փոխնախարար լինի Սերժ Սարգսյանի կառավարությունում, կարա Սերժ Սարգսյանի սրտի մարդու իրավունքների պաշտպանը լինի, կարա Սերժ Սարգսյանի ռեպրեսիվ մեքենայի արդարացնողը լինի, Սարիթաղի դեպքերում մեղադրի քաղաքացիներին, ոստիկանությանը լվանա, այսպես ասած Սարիթաղի դեպքերի համար, հետո տենց գա ասի ես նախկին չեմ, որ ես սպիտակ վերնաշապիկ ունեմ, չենք Սերժի Արման Թաթոյանն է։ Սերժի Արման Թաթոյանն է։ Հիմա եթե Սերժը որոշել է, որ պետքա մի ձեռով են կավատության մեջ մեղադրվողի եղբորը Մասիսի քաղաքապետին խալացնի, երկրորդ ձեռքով պետք է Արման Թաթոյանին պարացնի, այտենց փորձելով Հայաստանում Գյումրու սցենար ստանալ ամբողջ Հայաստանի մակարդակով, մենք էլ պետք է ասենք, օй գիտեք ինչ, Արման Թաթոյանը բայց լավ տղա է, այտենց պետք է իրանք մտածեն, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ապուշ են, հա, թե են Բագրատի ասածով, որ այտենց ասում էր, այս ազգը խորը անասուն ազգ է, այտենց են մտածում իրանք մարդկանց մասին։ Իսկ ինչու է հիասթափված Սամվել Բաբայան Վանեցյան զույգից։ Չգիտեմ։ Արթուր Վանեցյան, հա։ Ձեր կադրային դեպ։ Հա, դե մենք կադրային տենց բազմաթիվ խնդիրներ ունեցել ենք միանշանակ, բայց ոչ մեկ անսխալական չի, բայց դե ակնհայտորեն է համագործակցության բերումով, դա առավել քան ակնհայտ է։ Ես չեմ պատկերացնում, թե ոնց է կարելի առհասարակ Արթուր Վանեցյանին համարել քաղաքական գործիչ, հետո էլ համարել հեռանկարային քաղաքական գործիչ, հետո էլ այնքան հեռանկարային, որ հետը գնալ համագործակցության։ Դա իմ համար միայն ծիծաղ ու հուզմունք է առաջացնում։ Շնորհակալություն կհետևենք զարգացումներին։ Factor TV-ում հյուրընկալել ենք Վահագն Ալեքսանյանին։